iApp Rewards։ Կատարիր անկանխիկ վճարումներ կուտակելով միավորներ։ Ինչպես օգտագործել Rewards միավորները։ Անհրաժեշտ է iApp Mobile համակարգի մենյու բաժնից ընտրել iApp Rewards տողը և տեղափոխվելով iApp Rewards ծրագիր, սեղմել «Օգտագործել միավորներ» և ընտրել ցանկալի տարբերակը։ Ինչ եղանակներով է հնարավոր օգտագործել միավորները։ Չվերթների ամրագրում, հյուրանոցային ամրագրում, վճարել միավորներով և փոխարկում գումարի, cashback։ Չվերթների ամրագրման դեպքում անհրաժեշտ է լրացնել ուղևորության վերաբերյալ տվյալներ, ներառյալ մեկնման և ժամանման երկիրը, դասը, ամսաթիվը, ուղևորների քանակը և իրականացնել ամրագրում։ Հյուրանոցային ամրագրումների դեպքում անհրաժեշտ է լրացնել երկիրը, ամսաթիվը, սենյակի համարը և տեսակը, որից հետո կներկայացվի հյուրանոցների ցանկը համապատասխան մանրամասներով։ Հյուրանոցն ընտրելուց հետո անհրաժեշտ է լրացնել անձնական տվյալները և ամրագրել։ Վճարել միավորներով տարբերակն ընտրելու դեպքում կտեսնես առևտրի և սպասարկման այն կետերը, որտեղ իրականացվել են գործարքները և դրանց դիմաց կուտակված Rewards միավորները։ Սեղմելով «Վճարել միավորներով» կոճակը, ետ կստանաս տվյալ վճարման գումարը՝ համապատասխանաբար նվազեցնելով Rewards միավորների քանակը։ Գործարքի գումարը չպետք է գերազանցի կուտակված Rewards միավորներին։ Cashback տարբերակի դեպքում 10 000 և ավել կուտակված Rewards միավորները կարող ես փոխարկել գումարի, որի դեպքում գործում է 3% միջնորդավճար։ Ստացված cashback-ը կհամալրվի ձեր հաշվին գործարքից հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ծրագրի, ինչպես նաև միավորներն օգտագործելու վերաբերյալ ամբողջական տեղեկատվությանը կարող ես ծանոթանալ բանկի վեբ կայքում կամ պարզապես կապ հաստատել 24/7 հասանելի հաճախորդների աջակցման կենտրոնի հետ։ Միացիր iApp Rewards-ին հիմա և սկսիր կուտակել միավորներ։